Երևանից էլ հենց դուրս ես գալի, բան, մի քանի կիլոմետր գլորվում ես, ինքը էն կանանց տեսակից է, մեկը մի հատ խնձոր է հանում սումկի մեջից, ասում է. «Խնձոր, հուն տամ»։ Այն որ ձեն չկա, էլի։ «Խնձոր»։ Սկսում է զոռել. «Հուն տամ»։ Զգում է ուզող չկա, ռեկլամ ա մտնում վրեն։ Լվացած ա։ Այն որ մեկը ստիպված է, ինչ այլ ձենը չլսեն, սուս մնա, էլի, ասում է, հա, տուր, ինձ տու, հալվարդ տու տա բան։ Օրինակ, հալվարդն էլ ա պայմանական ի դեպ։ Գիտեք որ ծյոցերից ա, որ տես կեղտոտ բռի մեջ խնձորը պահած, դանակը ասես կլպում ա, մի հատ դոլկա ա անում, ու տես դանակախառը կոխում ա բերանդ, այ տենց։ Մի խոսքով, քեզ թվում ա, թե վերջացավ ամեն ինչ, արդեն հանգիստ կթողի քեզ, անցավ, գնաց, հա, 2 րոպե չանցած, բրթուջ, հուն տամ։ Արա, բուդկա ա դրե կողքը, ինչ արը, չես ջոգում, խանութ ա բաց է։ Խաչապուրի, հուն տամ։ Այստեղը տան, կոնֆետ, հուն տամ։ Էսի հուն տամ, էնի հուն տամ։ Հասնում եք տեղ, սկսում ա պիկնիկը, ուտում, խմում եք, խմում ա, խմում ա, խմում, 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 քեֆը լավանում, մտնում ա մասայի մեջ, խմած եմ, հուն տամ։ Արա, գնաս կից, այ կնիկ։ Ամոթն էլ լավ բան ա, այ տիկին ջան։